Իմ ժամերի հետ քո ժամերն էլ են պատտվում, Յուրիկ։ Եթե ինձ այստեղից չհանես, քեզ էլ ինձ հետ բերդ եմ տանելու։ Մի քանի ժամ ևս ու մենք միասին կգնանք այստեղից։ Լավ կլինի, ձեռքերդ ծալած չնստես իմ խնամի ոչ բարով։ Չեղավ, ինչ չես զանգում, եթե կասկածներս ճիշտ են, ուրեմն կամ միանգամից քանդում եմ կյանքս, կամ էլի քանդում եմ կյանքս ազատելով դրան։ Չկա ուրիշ տարբերակ քեզ համար, իմ ազնիվ գնդապետ։ Մնաց մի քանի ժամ։